Առաջինն ես ուզում եի ողջունել իմ հայրենակիցներին եւ ուրախ ենք լինելով ստեղ Երևանում։ Ճիշտ ասած, այդ փառատոնը, որ ստեղ բաց ենք անում այս տարի, արդեն 17 տարի է բարվա ընթացքում ես անցկացնում եի Իտալիայում։ Մոտիկ Միլանոից, Վենետիկից եւ Մյունխենից եւ Վերոնայից 16 տարի է ընդեղ անում ֆեստիվալ նույն գծերով, որը որ մենք մտածել ենք անել այստեղ։ Հարցը դրանումն է, որ քանի որ ժամանակը գնում է առաջ եւ հայրենիքի կարոտը ավելի մեծանում է, ես որոշեցի տեղափոխել այդ ֆեստիվալը Իտալիայից Հայաստան։ Եվ ճիշտ ասած, շատ ուրախ եմ։ Դրա համար շատ ժամանակ ես հնարավորություն չունեի, քանի որ այդ ֆեստիվալը հուլիս ամսին էր, ես պետք է վերադառնայի Ամերիկա եւ չէի հասցնում գայի Հայաստան ամեն տարի։ Այդ ուզում եմ առիթ լինի եւ ինձ համար, եւ ունկնդիրների համար, որոնք կստանան բավականին հետաքրքիր փառատոն, որին մասնակցում են շատ հայտնի երաժիշտներ, դատարողներ եւ նույն ժամանակ պրոֆեսորներ տարբեր կոնսերվատորիաների բոլոր ծայրերից, աշխարհի բոլոր ծայրերից։ Այդ ֆեստիվալում 16 տարվա ընթացքում մասնակցել են շատ մեծ երաժիշտներ, իբրև Վիկտոր Տրիցիկովը, Զախար Բրոնը, Միշա Մայսկին, Ալեքսանդր Ռուդինը, Վլադիմիր Կրայնևը, այսինքն դժվար է, ես չեմ կարող չեմ ուզում բոլորը ասել, քանի որ պիտի անպայման մոռանամ որոշ մարդկանց, դրա համար հավատացեք, որ շատ մեծ անուններ էին գալիս։ Այս տարի էլ այստեղ ես հրավիրել եմ Ալեքսանդր Ռուդին, հայտնի դաշնակահար, և պիտի ներկա լինի այստեղ, պետք է տա մաստեր կլաս և մենահամերգ դաշնակահար կացնել Սոնի հետ, որը որ իմ կարծիքով նույնպես գտնվում է շատ մեծ բարձրության վրա կատարողական աշխարհում։ Ցանկը կատարողների, պրոֆեսորների և կատարող պրոֆեսորների շատ մեծ է, 15 հոգի են այս տարի։ Այդ Ալեքսանդր Ռուդինը, որ ինչպես ասեցի, Լևոն Համբարձումյանը, ջութակահար, Ամերիկայում է հիմա դասավանդում, Կարեն Հարությունյանը Բելգիայից, Սուրեն Բագրատունին, որը որ հիմա ապրում է Միացյալ Նահանգներում, Սերգեյ Գալպերինը Հյուստոնից, ջութակահար և պրոֆեսոր, Արմինե Գրիգորյանը, արգենտինացի Էդուարդո Դելգադո, շատ հայտնի դաշնակահար, Կիրիլ Կրավցով, ինքը անդամ է Կվարցետ Ռաստրելլի, երևի լսած եք Թավջութակի Կվարցետ, շատ հայտնի գրուպ է, որ ինքը առաջին Թավջութակահարն է այդ բանի մեջ։ Չինական պրոֆեսոր և Թավջութակահար Յանգ Լի, Էլվիրա Միզբախովա, վիոլա տիչեր, Աննա Սարաջյան, հիմա ներկա է հիր, ստեղ, Սերգեյ Սարաջյան, իմ եղբայրը և ինքը շատ մեծ պրոֆեսոր է ստեղ և կոնսերվատորիայի ռեկտորն է շատ տարիներ Երևանում, և Կարեն Շալգալդյանը, ջութակահար, բանի Արամ Քաչատուրյանի տրիոյի ջութակահարն է։ Հիմա ինչ ասեմ, համերգները կայանալու են տարբեր դահլիճներում և լինելու է բոլորը միասին 20 համերգ։ 20 համերգ, որից 14-ը պրոֆեսորների համերգներն են և 6 համերգները պետք է տան ուսանողները։ Ուսանողների համերգը պետք է կայանան կոնսերվատորիայի դահլիճում, բայց ոչ միայն համերգներ մենք պետք է ունենանք, բայց նաև և
master class-ներ բոլոր professor-ների, որոնք որ մասնակցում են, բայց նրանք պետք է տան master class-ներ ուրիշ աշակերտներին, որոնք մասնակցում են ֆեստիվալին, բայց պարապում են ուրիշ professor-ների հետ։ Այսինքն ամեն մեկը տալիս է մեկ master class, կարծում եմ շատ հետաքրքիր պիտի լինի տարբեր մարդիկ եւ այդ բոլոր համերգները եւ master class-ները բաց են for what's անվճար, անվճար for բոլորի համար, բայց միայն կոնցերտները Կոմիտասի թանգարանում պետք է լինի վճարով, չգիտեմ ճիշտ ազատ նրանք են կազմակերպում, այդ մեզ չի վերաբերվում, մենք անում ենք լրիվ այդ համերգները անվճար։ Ուրիշ ինչ կարող եմ ասել, ինչպես ես եկա այդ մտքին, որ անցկացնել ֆեստիվալներ։ Եթե կարելի է մի հարց, փաստորեն փառատոնը ինքը արդեն կայացած փառատոն էր Իտալիայում։ Այո, բայց այդ ստեղ սկսվում է նոր թղթից, նոր էջից է սկսվում, դրա համար ես չէի ուզում միացնել այն շարունակությունն է այն ֆեստիվալի, քանի որ Հայաստանում այդ անունը փոխեց այդ փառատոնը, և շատ գեղեցիկ անուն է իմ կարծիքով Արագած, մեր սիրելի լեռներն են, և ես իսկապես շատ ուրախ եմ և երջանիկ, որ այդ բանը անում ենք այդպիսի հիանալի անունով, դրա համար չեմ ուզում վերհիշել մնացածները, չնայած շատ մեծ հաջողություններով է անցնում։ Ոնց էին կոչվում։ Այո, կոչվում էին Schlern International Music Festival և Semper Music International Music Festival։ Հիմա այդ կլինի Արագած և ես կարծում եմ այլևս չեմ փոխելու։ Մտադիր եմ միշտ Հայաստանում անցկացնել և կարծում եմ, որ մյուս տարիներ ավելի հաջող կլինեն, քանի որ ես առաջին ֆեստիվալն է, օրինակ քանակը ստուդենտների այդքան մեծ չի, ինչպես որ մինչև այդ էր, այն պատճառով, որ օրինակի համար շատ երկրներից, ինչպես որ Չինաստան, Թայվան և այլն, նրանք չգիտեն որտեղ է Հայաստանը, ես պարզում եմ, որ նրանք հիմա վախենում են, կարծում են ես Իրանի մոտ է, ես Իրաքի մոտ է, մի քիչ վտանգավոր է, շատ ծնողները չեն ուզում թողնել երեխաներին, բայց ես թվում է, որ ես տարին անցնի, արդեն կամաց-կամաց ավելի կավելանա քանակը ստուդենտների։ Այսինքն մենք դարձյալ բրենդինգի խնդիր ունենք։ Այո, այո, ունենք, ու դա շատ կարևոր է, որ այսօր մենք հանդիպում ենք, մենք կարող ենք ասել, ինչքան անվտանգ է կյանքը Հայաստանում, իմ կարծիքով այդպես է, ես չգիտեմ մանրամասները, բայց ինչքան ես գիտեմ, Հայաստանը այն երկրներից է, որ իսկապես անվտանգ է փողոցներում քայլել երեկոյաններով, և ոչ մի մեծ կրիմինալ այսօր վաղորին չի նկատվում Հայաստանում, և է շատ ուրախ եմ նշել այդ փաստը։ Հայտնի երաժիշտների եք հրավիրել Հայաստան, ո՞նց եք համոզել, որ գան, ինչ արգումենտներ։ Գիտեք, ես ձեզ ասեմ, ես ընդհանրապես չեմ համոզում, ես առաջարկում եմ նրանց գալ, և շատ ժամանակ, քանի որ կյանքի ընթացքում ես երկար կյանք եմ ապրում, և կարող եմ ասել, որ շատերի հետ ես սովորել եմ միասին, վերոնցով չեմ սովորել, ապա նվակել ենք միասին բեմերում, տարբեր բեմերում, որ Դելգադոյի հետ ես շատ տեղեր նվակել ենք համերգներ և Ամերիկայի նահանգներում, և Իտալիայում, և Ավստրիայում, և այդպես է, որ առաջարկում եմ նրանք, դրա համար ուզում է ասեի միտքը իմ ֆեստիվալի, երբ որ ես ֆեստիվալը կազմակերպում էի առաջին անգամ, իմ միտքը այն էր, որ բերել մոտիկ ընկերներին հիանալի երաժիշտներ, որոնք բացի կատարելուց և ժամանակ ունենան հաճույքը ստանալ իրարից, ոնց որ ասում են, միասին նստել, միասին խոսել, նայել աչկերին, իրար աչկերի, և այդպեսին ձևով մի ամիս վայելեն կյանքը ուրիշ տեսակի, ոչ թե
նույն ձևով գնալ աշխատանքի, սովորացնել ստուդենտներին, պարապելով, բայց փոխելով շրջապատը, իսկապես հաճույք ստանալ, այդ էր գլխավոր նպատակս, և հիմա ավելի ուրախ եմ այդ բանը անել Հայաստանում, քանի որ ես ուզում եմ նրանց բոլորին ծանոթացնեմ իմ սիրելի երկրի հետ։ Այսինքն դրանով նաև երկրի ճանաչողությունն է բարձանում աշխարհում։ Իհարկե, իհարկե, և ես հույսով եմ, որ ժամանակի ընթացքում մարդիկ, շատ օրգանիզացիաներ կուզենան մտնեն այդ գործի մեջ և ինչ-որ բանով օգտակար լինել, հասարակ թեկուս հարցերի մեջ, թեկուս volunteer-ների հարցում, թեկուս մի ինչ-որ transportation-ի հարցում, թեկուս մարդիկ կարողանան օգտակար լինեն, քանի որ իսկապես դժվար է մեկ անել այդպիսին ֆեստիվալ առանց ինչ-որ օգնության, այդ իսկապես դժվար է, բայց մենք Սոնյայի հետ վերցրել ենք այդ բանը, ուզում եմ աննշել Սոնյա Մատուսովային, որը որ հիանալի թավջութակահար է, անցյալ ժամանակ մի քան տարիներ առաջ ինքը սովորում էր իմ դասարանում, և շատ խելացի և տաղանդավոր թավջութակահարուհի է, և ես ուրախ եմ իրան էլ ներկայացնել, որպեսի էգզեկուտիվ դիրեկտորի գործադիր, այս տարի պետք է նվագել Յակով Կացնել Սոնեկ նորից, և Էլվիրա Միզբախովա, Յոլա Պարկատարով, Էդուարդո Դելգադոն պետք է նվագի Մենահամերգ ամսի 21-ին Չայկովսկու դպրոցում, և 25-ին պետք է լինի ծրագիր Բեթովենեն Մենդելսոն տարբեր կատարողներ պիտի մասնակցեն։ Արամ Խաչատրյանի մուզեում պետք է հնչի Շուբերտի երաժշտությունը 13-ին հուլիսի, 16-ին հռչակավոր թավջութակահար Ռուդինը Կասներսոնի հետ պետք է նվագեն Մենահամերգ, 19-ին մի քանի կատարողներ պետք է նվագեն երաժշտություն ֆրոմ Բեթովենից մինչև Բաբաջանյան, այդ օրը ես պիտի նվագեմ Կացնելսոնի հետ, կարծեմ, եթե չեմ սխալվում, թե Դելգադոյի, թե չեմ հիշում, և Աննա Սարաջյանը պետք է նվագի Բաբաջանյանի և Հարությունյանի Ռապսոդիան հայկական երկու դաշնակների համար, և բացի դրանից պետք է Ռախմանինովի Սյուիտը նվագի երկու դաշնամուրի համար, հետո ամսի 22-ին հետաքրքիր բան է կատարվելու, այդ պետք է լինի գալա կոնցերտ, որոնք պիտի մասնակցեն պրայզ վիններները մեր մրցույթի, հաղթողները, մեր մրցույթի հաղթողները, բանը դրանումն է, որ մենք ունենք final round մեր մրցույթի ֆեստիվալի ընթացքում, մենք ջոկում ենք, ովքեր են անցնում վերջին փուլը, և նրանք նվակում են գալը համերգով, ովքեր որ հաղթում են, 26-ին վերջին, չէ, 23-ին հուլիսի, ես պետք է նվակեմ չինական դաշնակահարուհու հետ, Ռախմանինովի թավջութակի սոնատը և դաշնամուրի, և այդ օրը ես պետք է մեկ րոպեով լինեմ անդամը Խաչատուրյանի տրիոյի հետ, քանի որ Կարեն Քոչարյանը ստեղ Չինաստանում է, ես պիտի իրեն տեղը նվակեմ Չայկովսկու տրիոն Արմինե Գրիգորյանի հետ և Կարեն Շակալյանի հետ, ամսի 26-ին մուզեում պետք է նվակենք ես Կացնելսոնի հետ և Շուբերտո, ով էր նվակում, Աննա Սարաջյանը նվագում է Շուբերտ Դելգադոյի հետ, արգենտինացի, նրանք նվագում են Շուբերտի Ֆանտազիան երկու դաշնամուրի, չոր ձերքի համար, իսկ մուզեում խանգարանում Կոմիտասի կկայնա միայն երկու համեր, ամսի 14-ին կհնչի Սուրեն Բագրատունին, հիանալի թավջութակահար, պետք է նվագի Ցինցաձեի 5
ժողովրդական երկերը եւ ինքը պետք է նվակի ուրիշ տարբեր մի քանի գործ այդ նույն ժամանակ այդ ժամանակ ես պետք է նվակեմ Աննայի հետ Շոստակովիչի սոնատան Ռախմանինովի վոկալիզը եւ ունենք փոքր անակնկալ ճիշտ է Միրզոյանի Շուշանիկը մենք առանց բանը փոխել ենք Թավջութակի եւ Դաշնամուրի համար այդ տարբերակը հենց ոչ մի տեղ չի եղել միշտ ամենից հա պրեմիերա է լինելու այդ տարբերակով շատ օգտակար եղավ այդ բանին օգնելու ինչ որ որոշ մանդամասության համար Սուրեն Զաքարյանը հիանալի տաղանդավոր ժամանակակից կոմպոզիտորը եւ իմ մոտիկ ընկերը եւ կոնսերվատորիա եւ ոնց որ ասացի 27-ին վերջի օրը Յակով Կացնելսոնը պետք է նվակի համերգ նվիրված 200 տարվա տարին Կլարա Շումանի Ռոբերտ Շումանի տիկնոջը նվիրված եւ ասեմ ձեզ իբրև գաղտնիք բացանեմ ինքը չէր ուզում բայց ես ուզում եմ ասել ոնց որ անակնկալ պետք է նվակի համերգի վերջում Կոմիտասի մեջ կարող է մեկ կամ երկու պարը օրիգինալ Կոմիտասի գրվածով այդպիսին պրոգրամ է ֆեստիվալում բայց կարծում եմ ընթացքում մասնակիցները կծանոթանան Գառնի Գեղարդ մի հետաքրքրություն տեղ հետաքրքիր տեղերում կզգան համը հայկական խոհանոցի կզգան օդը ջուրը եւ մարդկանց ջերմությունը եւ տոմատները եւ ծիրանները եւ այլն եւ այլն ես այդպես որ ես կարծում եմ որ բոլորս պետք է ուրախ լինենք եւ հաճույք հույսով եմ որ մենք կկարողանանք պատճառել ձեզ գեղագիտական հաճույք այո հաճույք մենք փաստորեն ներկա կլինենք նոր երաժշտական կոլեկտիվի ստեղծման արագած այո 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 իհարկե կա հավանականություն որ այդ միավորը կշարունակի աշխատել նաև փառատոնից հետո այդ դժվար է ասել բայց մենք դրա համար քանի որ մյուս փառատոնը պետք է ունի ուրիշ մասնակցողներ եւ այդ մասնակցողները ովքեր մասնակցում են այդ այսօրվա մասնակցողներն են իսկ դրությունն է ես գուզեի հասկանալ ուսանողներից հետ մեր երաժիշտներից մեր նվագախմբերի երաժիշտներից ովքեր են լինելու ու ինչ չափորոշիչով եք ընտրելու մասնակիցներին արագացի ես ձեզ ասեմ սկզբից մենք ընդունում ենք մարդիկ գրում են զայավկաներ որոնք ուզում են մասնակցել մենք լսում ենք իրենց զայնագրությունները եւ որոշում ենք ապա մենք ընդունում ենք իրենց թե ոչ դրա համար մենք ուզում ենք բահել բարձր մակարդակը մեր կատարողների եւ բացի դրանից իհարկե այսօր կատարողները ստուդենտները ունեն դժվարություններ ֆինանսական, քանի որ այդ չի կարող լինել դժբախտաբար ձերի բոլորի համար, քանի որ մենք չունենք սպոնսորներ, որոնք որ կարողանան։ Այդ մենք հույսով ենք, որ հետագայում օրինակի համար մյուս փառատոնին շատ ավելի հայկական ստուդենտներ կարողանան մասնակցել այդ փառատոնին։ Այսինքն դա ֆինանսավորումը հենց ինքը ուսանող իր մասնակցությունը։ Այո, եւ ոչ միայն ուսանողը, եւ մենք Սոնյայի հետ միասին։ Այլ հարցեր։ Չէ։ Մաղթենք բարի երթ փառատոնին, հուսով եմ մեծ լավ արձագանքներ կլինեն եւ մյուս փառատոնը էլի կներկայացնենք մեր մամուլի կենտրոնում ավելի մեծ մասշտաբով։ Շատ ուրախ կլինեմ եւ ես շնորհակալ եմ ձեզ Իրինա այդ ընդունելության համար։ Մենք շատ երջանիկ ենք եւ ուրախ, որ եկել ենք իմաստեղ եւ հույսով մի քիչ հուզվում եմ, բայց կարծում եմ, որ վերջում արդեն լավ կլինի։